Աստված թող դատի իրանց։ Բայց իրենք Նիկոլ Փաշինյանին են շնորհակալություն հայտնում, ասում են շնորհակալ։ Դե իրանց արժանի մարդուն են շնորհակալություն։ Իրանք նույն մակարդակի վրա են։ Այդ 10-ը, բայց չեք հարցնում, ինչի 10-ը չի ավելանում։ Ինչու չի ավելանում, որովհետև բոլորը իմացան, որ հանկարծ անցնեն այդ 10-ի կողքը, իրանց ամեն վատ բաները պետքա մեջտեղ դուրս գան։ Արդեն հետ են կանգնել։ Բայց իրենք են ասում, որ եկեղեցու ներսում են վատ բաները, որոնք կային, բարձրաձայնվել։ Իրանց ընտանիքներում չկա, իրանց ընտանիքներում չկա, բոլորի ընտանիքներում ամեն ինչ էլ կա, բայց դե ներսի կեղտոտ անկողինը չեն հանում փողոց, հանում բոլորին ի ցույց, ոնց որ այդ ապուշը գնաց Գերմանիայում մեր եկեղեցու մասին խոսաց։ Որ մի երկիրն ա գալիս իրան ներքին հարցերը այդպես մեծ աուդիտորիայի մոտ խոսում։ Որ այս կերպ եկեղեցին է նորոգում։ Ինքը, ինքն է նորոգող, այդ 10 սրբապիղծներով, այդ տիրադավներով ա նորոգում։ Ծիծաղելի ա նույնիսկ։ Ումով ա նորոգում։ Թող Շիրակի թեմի բոլոր այդ հոգևորականներով նորոգի, որոնք դեմ դուրս եկան այս ամեն ինչին։ Թող դրանցով նորոգի, ոչ թե սրանցով։ Այն օր Արմավիրում էր, ով էր։ Այնքան մարդ չկար, որ այդ թեմի առաջնորդը պատարակը անցկացրեց։ Իսկ դուք Գյումրիում տեղի ունեցած պատարագին մասնակցել։ Ոչ, ես Գյումրի չեմ, ես Երևանում եմ ապրում։ Շատ լավ, շնորհակալ։ Ռուբեն Բաբայանը, խոսելով Սրբազանի մասին, Հանրայինի եթերում նշել էր, որ ներողություն արտահայտությանս համար, մեջ եմ բերում իր խոսքը, անվախ զանվախ խոսելու համար պետք չէր նման օրինակ դատավարություն տեղի ունենար, եւ որ Իրանից պետք է ճիպոտներով նման օրինակ իրադարձություն կա, դա որդեգրել եւ դա կիրառել, հետո իհարկե ինքն իրեն արդարացուց նշելով, որ կատակ է արել։ Դե ինքը կատակի մասնագետ է, թող այդ Բաբայանը նախ եւ առաջ իր ընտանիքի մասին պատմի, իր սիրուհիների մասին խոսա, իր ընտանիքի աղճատված վիճակը թող պատմի ժողովրդին, հետո հասնի մեր սրբազանին։ Հետո է որ հասնի մեր սրբազանին։ Հələ մի հատ դրա ոտից գլուխ մի հատ դրան նայեք։ Ինչ մարդ է սրբազանի հարցերն ա լուծում։ Չէ, մի չէ։ Առաջարկում է ճիպոտահարել Միքայել Սրբազանին։ Իրան պետք է ճիպոտահարեն իր սիրածները, որ մեկից մեկին անցնում։